Երեք դաձորը վերջին մարս կենտրոնն է, որտեղ մենք հանդես ենք գալիս։ Եվ 9 օրերի ընթացքում մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի ժողովուրդը քաղաքական պրոցեսը զարգացրեց եւ մերեց հասցրեց նախահեղափոխական վիճակի, եւ այսօր պիտի արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում այո ստեղծված է հեղափոխական իրավիճակ, այն տարբերությամբ, որ եթե 3 տարի առաջ մենք անում էինք ոչ բռնի, թավշա, ժողովրդական հեղափոխություն, այս անգամ արդեն հասունացել է կրկին ոչ բռնի, կրկին ժողովրդական, բայց այս անգամ փոխպատե հեղափոխության ժամանակը։ Եվ վաղը հունիսի 17-ին ժամը 20:00-ին, ինչպես ասում են, ճշմարտության ժամն է, եւ Հայաստանի քաղաքացիները տասնյակ հազարներով պիտի մեկտեղվեն Երևանի Հանրապետության հրապարակում ի ցույց դնելու ակնհայտը, որ ժողովրդի առաջ խաղ չկա, որ բոլորին ուժերը, որ փորձում են խաղեր տալ ընդդեմ ժողովրդի, այդ ուժերին սպասում է դաժան ֆիասկո, եւ ես ձեզ բոլորին, ձեր ընկերների հետ, հարևանների, բարեկամների, վաղը ժամը 20:00-ին սպասում եմ Երևանի Հանրապետության հրապարակում, եւ դա մեր արշավն է, մեր արշավի մեկնարկն է դեպի ապագա, դեպի երջանիկ ազատ եւ հզոր Հայաստան, եւ մենք բոլորս պիտի ցույց տանք, որ այդ ճանապարհի ճամփորդներն ենք, որ մենք ոտք ենք դրել այդ ճանապարհին, եւ այդ ճանապարհին գնալու ենք մինչեւ վերջ, եւ մեր երեխաներին հասնելու ենք այդ հանգրվանին, որը կոչվում է ազատ, հզոր եւ երջանիկ Հայաստան, եւ մենք անպայման դանելու ենք, դա ուղղակի խոսք չէ, վերնագիր չէ, դա խոստում է, դա մուխտ է, դա մի պայման է, որ մենք կնքում ենք այսօր իրար հետ, իրար աչքերի մեջ նայելով, իրար զգացմունքներ, հավատարմություն, նվիրվածություն եւ վճռականություն փոխանցելով, եւ ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ապագա, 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 պահը հասունացել է, եւ Հայաստանի ժողովուրդը պիտի իր պատասխանը տա հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին, Կարեն Դեմիրճանին եւ Վազգեն Սարգսյանին, սպանածներին, մեր երեխաների ապագան սպանելու փորձ արածներին, մարտի 1-ի ոչրագործներին, Պողոս Պողոսյանին, Զուգարանում ծեծելով սպանածներին, սեփական երկիրը եւ ժողովուրդը գեղեցկացներին, հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պիտի գնա ընտրական տեղամասերում վերաստատի իր իշխանությունը վերցնելով քվեաթերթիկ համար 3-ը։ Մենք շատ ենք խոսում մուրճի մասին, բայց մոռանում ենք խոսել մեխի մասին։ Մուրճը հունիսի 20-ին, մուրճն է, իսկ մեխը համար երեք քվեաթերթիկն է։ Հունիսի 20-ին վերցնում ենք մեր մուրճերը, գնում ենք ընտրական տեղամասեր, վերցնում ենք մեր մեխերը, եւ մեր երեխաների ապագայի շինության անկյունաքարն ենք դնում, ամենակարևոր մեխն ենք խփում այս մուրճով համար 3
Քվյաթ երթիկով արձանագրելով ժողովրդի հաղթանակը եւ ապագայի հաղթանակը մեր քարոզարշավը ցույց է տալի ժողովուրդ որ ժողովուրդը իր որոշումը արդեն կայացրել է որ ժողովուրդը արձանագրել է որ ապագայի հաղթանակը այլընտրանք չունի